Միացյալ նահանգները պահանջում է ազատ արձակել աշխարհի տարբեր անկյուններում կառավարությունների որոշմամբ բանտարկված կանանց։ Երեք միացյալ ազգերի կազմակերպությունում Միացյալ նահանգների դեսպան Սամանտա Փաուերը հայտարել է, որ ուշադրության կենտրոնում է քաղաքական բանտարկյալ և խղճի բանտարկյալ 20 կին։ In naming these women, we are sending a message to their governments and others like them. Վկայակոչելով կանանց անունները, մենք ուղերձ ենք հղում նրանց և նրանց նմանների կառավարություններին. Եթե դուք ուզում եք արտոնություններ տալ կանանց, մի բանտարկեք իրենց հայացքների և իրավունքների համար, հանուն, որոնց պայքարել են, հայտարարել է Սամանտա Փաուերը։ Միացյալ նահանգների ուշադրության կենտրոնում է մասնավորապես 3 Բաքվի ծանր հանցագործությունների դատարանի դատավճրով 7.5 տարվա ազատազրկման դատապարտված Ազատություն ռադիոկանի ադրբեջանական ծառայության հետաքննող լրագրող Խադիջա Իսմայելովան։ Նա երկրի նախագահ Իլհամ Ալիևի ընտանիքի կոռուպցիոն բացահայտումներից հետո դատապարտվեց ապօրինի գործարարության հարկերից խուսափելու իշխանության չարաշահման հյուրացումների մեղադրանքներով։ Ցանկում է նաև 8.5 տարվա ազատազրկման դատապարտված ադրբեջանցի իրավապաշտպան Լեյլա Յունուսը, որը հայտնի է հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման Ադրբեջանում ընդունելի չհամարվող իր դիրքորոշմամբ։ Քաղաքական դրդապատճառներով բանտարկված կանանց 20-ակում է նաև Հայաստանի մյուս հարևանի Իրանի քաղաքացի Բահարե Հեդայաթը, նա 2009-ից բանտում է ազատազրկվել է 7.5 տարով։ Դատավճիռը հաջորդել էր Բահարե Հեդայաթի բողոքի ակցիաներին կապված նախկին նախագահ Ահմադինեժադի մասնակցությամբ ընտրությունների հետ։ Քաղաքական ու քաղաքացական ակտիվության հետևանքով կալանավորված կանանց ցանկում է նաև ուկրաինացի օթաչու Նադեժդա Սավչենկոն, այժմ նա Ռուսաստանում է, մեղադրվում է 2 ռուս լրագրողի սպանության նաև սահմանն ապօրինի հատելու մեջ։ Սավչենկոն իրեն առաջադրված մեղադրանքը որակում է քաղաքական և փաստում, որ ռուս լրագրողները սպանվել են այն պահին, երբ ինքն ընդհանրապես տվյալ տարածքում չի եղել, իսկ սահմանը չի հատել, ռուսին ծառայողներն են իրեն առևանգել և տեղափոխել Ռուսաստանի տարածք։ Շղթայի առաջին օղակը չինացի իրավաբան Ուանգ Յուն է, որը ձերբակալվել էր հուլիսին իրավապաշտպանների և քաղաքացիական ակտիվիստների հետապնդումների գործերով զբաղվելու հետևանքով։ Սամանտա Փաուերը պնդել է, մենք կշարունակենք կրկնել Ուանգ Յուի և մյուսների, ադրբեջանցի խիզախ լրագրող Խադիջա Իսմայելովայի ու նրա նման կանանց անունները։ Միացյալ Նահանգների դեպարտամենտը Ազատեք 29 արշավին զուգահեռ յուրաքանչյուրօր դիտարկելու է մեկական հետապնդման դեպք։